Ուզում ենք տենց բան տեղերով դնենք, էլի։ Չէ, ընդհակառակ, չկանխատեսված։ Բարև ձեզ, լավ է։ Ոնց անցավ հարմարվում։ Խումբ եմ։ Ես այսօր հենց ձեզ հետ էի։ Դուք չեք հիշում ինձ։ Պարոն վարչապետ, հիշեցնեմ, Հիշեցրեք։ տիկնոջը թատրոնում, որ մոտեցավ այն սպանության, Թոռնիկի սպանության գործով, թատրոնի շենքում կրթվել է նորաձև է, որ Կներեք, ես ձեր պատասխանին էի սպասում, как раз։ Թատրոնի շենքում Ես Մի վայրկյան։ Ես հուզվեցի, կորցրեցի ինձ։ Նստեք այստեղ, հա, խնդրում եմ, այստեղ նստեք մի վայրկյան։ Ես ձեզ հենց նամակ եմ գրում։ Ինձ էիք գրում, էլեկտրոնային Ես փոստով, նամակ էի գրում, որպեսզի դուք ինձ պատասխանեք։ Էլեկտրոնային փոստով, բա, թղթով, Ինչպես։ Թղթով էիք, Հա։ Թղթով չէ, ավելի հեշտ է էլեկտրոնային գրել։ կներեք, ես այն տարիքում եմ, որ չեմ կարող էլ այդպես գրել, ստիպված Ինչ տարիքում եք։ Սովետական։ Չէ, Ես արդեն 70 տարեկան 70 տարեկան, 21-րդ դարում ինչ տարիք է 70-ը։ Մի հուզվեք, մի այլ չէ։ Բայց պետք է գնամ։ Գիտեմ, որ պետք է գնամ, բայց պարոն Փաշինյան, 40-ից 50 հոգի անց հարձակվել է տանս վրա, որտեղ եղել եմ նոյեմբերի 8-ին, ամսի 24 թվականին։ Հարձակվել են տանս վրա։ Խմած, հարբած, տարբեր բաներ օգտագործած, նախապես զինված։ Ինչ ա, ինչ ա, իմ թոռնիկը 15 տարեկան տղան, ձեռքով հարվածել է 20 տարեկանին իրեն լկտի պահելու համար, քանի որ իմ թոռնիկս երդվել է, որ պետք է պաշտպանի թույլերին, կանանց, երեխաներին։ 40-ից 50 անձնավորություն Պարոն վարչապետի հարձակվել են, գլխավոր հարձակվել են, դատախազը Մայրիկ ջան։ մի րոպե, հարձակվել են տանս վրա, որտեղ եղել են 2-ից 15 տարեկան անչափահաս երեխաներ։ Հիմա ինչ վիճակում է, արդեն երկրորդ տարին են տղան է նստած։ Երեք հրացաններով վիրավորված։ Գլխից, գլխից, Երկու կողմից մահ կա։ Հա, լավ, սկսեցի հիշել այդ գործը։ Այո, այո, եւ այդ մահն էլ է եղել իրենց կողմից։ Ձեր հանձնարարականով գլխավոր դատախազի հսկողության, անմիջապես հսկողության տակ։ Ձեր ազգանունը հիշեցնեք։ Բաբաջանյան Տիկին Արմեն։ Բաբաջան, ես ինձ ինչ որ ասում եմ, ես արել եմ։ Ես դրանից ավելի բան չեմ կարող։ Ես գլխավոր դատախազ։ Իսկ ում պետք է դիմենք նամակ ռուսաց թագավորին։ Չէ, չէ, չէ։ Իրավապահ մարմինների ուշադրությունը հրավիրել եմ, խնդրել եմ եւ ինձ տեղեկանք են տվել, ես կարդացել եմ, հիշեցի։ Դուք կարդացել եք։ Իսկ ինչ կասեք։ Դե երկու կողմից էլ կան Հա, մարդիկ, որ երկու կանանք կողմից էլ կանանքի տակ։ Հետո ինչ։ Իմ տղան պաշտպանվել է, պաշտպանել է իր 4 անչափահաս երեխաներին, պարոն Փաշինյան, իր տան մեջ, իր տան մեջ պաշտպանել է իր անչափահաս 4 երեխաներին, 2-ից 15 տարեկան, պաշտպանել է իր մորը, պաշտպանել է իր կնոջը, Տիկին Բաբաջան, 5 տեղից վիրավորված, ներողություն եմ։ Ինձ կներեք, պարոն Փաշինյան, Աստված ինձ, ես նստած աղոթք էի անում։ Չէ, Պարոն տեսեք, ուրիշ բան Փաշինյան, եմ դուք ասում։ Հիմա ընդ որում մեզ նայում են։ Հիմա մենք էլ հիմա ես կարող եմ դուրս գալ փողոցում եւ մյուս կողմի հարազատներից կարող են ինձ հանդիպել եւ թող հանդիպեն, թող բոլորը գան, թող բոլորը գան, ես բոլորի մոտ եմ ասում։ Ես կարող եմ մի բան Ես իմ երաշխավորեմ։ թոռնիկներին, անչափահաս Ես կարող եմ մի թոռները, բան որոնք պետք է երաշխավորել։ բանակ գնան, ես չունեմ պատասխան, որ իրենք ականատեսն են եղել, թե ինչպես են իրեն, Ես իրեն կարող եմ եղբորը երաշխավորել, որ մորթել տան մեջ, մորթել տան մեջ, ու իրենք պետք է բանակ գնան։ Ես Ինչ ես կարող եմ ձևով պետք է երաշխավորել, պաշտպանեն այս որ այս քննությունը օրինական ընթացքով կլինի։ Ոչ մի օրինական բան էլ չի կատարվում, ոչ մի օրինական բան։ Ոչ մի օրինական բան։ Աստված ջան, խնդրում եմ։ Երկու կողմից էլ։ Ահ, հեսա, պարոն Փաշինյան։ Հենց հիմա ես ձեզ բաներ կտամ, ես էլ եմ ձեզ հարգում, ես գիտեմ, թե դուք ինչքան դժվար դրության մեջ եք հիմա, ես գիտեմ, հասկանում եմ։ Հենց նոր եմ ես պատճենները հանել։ Սա իմ աղջիկն է, սա իմ թոռնիկն է, որը ձեր հետ նկարված էր։ Մենք ապագային հավատալով, ինչ կասեք սրա համար։ Սա ես չեմ ասում։ Տեսեք ով է գրել։ Դե փաստաբանն է, պարզ ամեն կողմը իրան պետք է պաշտպան։ Ես Շատ լավ։ Իսկ ես ինչ կարող եմ անել։ Եթե ինչ-որ բան Էլի եմ լինի, ասում, մի րոպե։ Հիմա ես քայլում եմ, կարամ մյուս կողմի հարազատներն էլ տեսնեն, ամենայն Մյուս կողմի հարազատների հետ դուք ինչու եք համեմատում իմ ընտանիքը, երբ նրանք են հարձակվել իմ տանս վրա, իմ տանս մեջ, պարոն Փաշինյան, ինչի համար եք դուք հավասարության նշարին դնում, ինչու համար։ Նույն բանը անում է դատախազությունը, նույն բանը անում է իմ տղան մարտահրավեր է ընդունել, ես ասեմ նոր, ես ձեզ բազմիցս լսել եմ, դատախազին հենց հիմա դրված լսում եմ, դնում են հավասարության նշարին։ 40, այսինքն ինչպես, պարոն Փաշինյան, 40 հոգին, չափահասները, բոլորը, ամենափոքրը 20 տարեկան, հարձակվում է տան վրա, որտեղ 2-ից 15 տարեկան անչափահաս երեխաներ են։ Սա մարտահրավեր է։ Իմ տղան մարտահրավեր է ընթանում իր տան մեջ, որտեղ 2 տարեկան երեխան է, իր մայրն է, իր քույրն է, իր հարսն է, սա հավասարության նշարի վրա են դնում, երբ քննիչները ուղարկում են միայն գաղտնալսման ապարատը, որպես մեր տան մեջ դնում եւ լսում են միայն մեր տան խոսակցությունը, տարածում են ամբողջ համացանցով, տալով իրենցը, իսկ իրենց կողմից, քանի որ 40-50 հոգին, ինչ իմ պետությունը ինչ է, նժարին է դնում, որ նժարին, դահիճին եւ զոհին դնում են նույն նժարին, պարոն Փաշինյան, դուք էլ եք այդպիսին, դուք էլ եք անարդար, ես ձեզ էի հավատում, ես ձեզ էի հավատում, ես ուզում էի ձեզ գրել։ Մի րոպե սպասեք, որովհետև դուք էլ եք քաղաքացի, իրանք են։ Այո, մեզ Ինչ նմանները քաղաքացիներ կոչվել չեն կարող, որ տան մեջ մտել են, կնոջն են մորթել, կնոջը, երեխայի մոտ մորթել են նրանք։ Դրա համար ենք կալանքի տակ։ Դա հունվարի 12-ին ես էստեղից դուրս եմ եկել, 40 հոգին իրենց հարազատներից հարձակվել են իմ վրա, հարձակվել են իմ տան, այս պայուսակս միշտ բաց, եկել եմ, հանել են էստեղի իմ արտելի բանալիներն են, հանել պորտմանչիկով։ Այս ապակին, երբ որ ցուցմունք տալու պետք է գնայի, այս ապակին են կոտրել զմրելով, որպեսզի ես ցուցմունք ամբողջ օրը ես ահաբեկվում եմ, երբ ես քննիչին ասացի, որ ինձ ահաբեկում են, քննիչն ասաց. «Տիկին Արմենուհի, եթե իրենք ինձ են ահաբեկում, ես պատկերացնում եմ, թե ձեզ ինչպես են ահաբեկում»։ Այ էս ձեր փաստաբանները, պարոն Փաշինյան, Գնամ, կներեք, կներեք, պետք է։ Դեռ ասելու շատ բան ունեմ, պարոն Փաշինյան։ Մարդասպանամետ, մանկասպանամետ փաստաբանները Շեքսպիրի դրամատուրգը անգամ կարող է նրանցը, նրանք կարող են Շատ լավ, ես նորից Ես սպասելու եմ ձեր պատասխանին, պարոն Փաշինյան։ Այ այդքան հարցերից, որ ես ձեզ եմ Պարոն Փաշինյան, ես ձեզ հիշում եք իմ թոռանս նկարը։ Իմ թոռանս նկարը դուք հիշում եք, պարոն Փաշինյան, ձեր հետ նկարված։ Ես ուղարկել էի նկարը ձեզ, որքան էլ իմ թոռնիկը ձեզ հավանել, ինչքան գիտեք ինչքան հետ ենք հավատացել ենք ձեր ապագային։ Ո՞րն է ձեր ապագան։ Հիմա որ իմ ընտանիքը կործանել են սրանք, դուք էլ, ձեր իրավական համակարգն էլ, հիմա էլ դուք եք ինձ կործանում։ Նրանք կործանել են իմ ընտանիքը, իմ ծերությունը, իմ ամուսնու ծերությունը, իմ թոռնիկի պապիկը մահացավ, չկարողացավ։ Ո՞վ է մեղավոր, ո՞վ է մեղավոր, ո՞վ է մեղավոր։ Ինչ դատարան, ինչ դատարան։ Ո՞րն է դատարանը ձեր, երբ երկուսին դնում են նույն, միևնույն նժարի վրա, միևնույն, ոչ։ Կարեն, իրեն մի փոքրիկ հարց եմ, ես ուրեմն ես ունեմ երեք տղա, սեփական տուն, 2005 փոքր տղաս կենտրոնական տունն է, փոքր այդ հարցը չի։ Ինչպես ինչ Պետք է այդ հողը եկել են չափել են, հիմա ես Անդամ։ Բայց եթե որևիցե լուծում ունի, ուղղակի լուծում ունի, եթե լուծում օրինակ 46 տարեկան մարդը ուզում եմ պսակ եմ, ուզում եմ ամուսնացնեմ, ազգը մեծացնեմ, ձգձգում այդ տարածքները, ախր այդ ինձ մոտ Շատ լավ, եթե օրինական հիմքեր կա, իմի համոզված եմ, կա, հիմքեր կա։ Եթե էլ կա կադաստրի մեր գործընկերները կլսեն։ Բայց դուք իմ հասցեն չի, որտեղ է։ Մարդ դերասանում է։ Լևոնյան։ Իմ հարցն էլ աշխատում ձեզ մոտ։ Դե շատ Պարոն Փաշինյան, ցանկանում եմ ձեզ հաջողություն, երջանկություն, առողջություն, միշտ այդպես քաղցր լինեք։ Հա, վրդովված եմ, որովհետև Ես դաժան դեպք ա եղել։ Լևոնյան ջան, ես վաղը էլ շատ կարողություն գամ ձեզ մոտ։ Լավ է։ Նախարարն ասեց գալու են բացում։ Բարձր։ Հա, ինչ ա Լենի։ Լենի։ Լավ է։ Էս ում պապն է։ Այստեղ ես ապրում։ Չէ, Ռուսաստանում եմ ապրում։ Բա էս ուր ես գնում։ Բա ծնող, հա? Հիմա սեն Ռուսաստան։ Այս հետ է։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շենքի մուտքն այն կողմից է, թե էս կողմից։ Լենի ջան, բա ո՞ւմ հետ ես դու։ Ուր է պապան։ Չէ, կոյուղի չէ, այս ջրահեռացման համակարգն է։ Անձրևաջրերը Հա, հասկացա։ Այս խողովակները, հա։ Խողովակներում, այսինքն ինքը ոչ մի տեղ բան չի երևանում, այն սեյֆանալից բերվել է, ասում եմ, մայթերը գործելի է որպես մայթ, այսինքն որպես փողոցներով չեն քայլելու, էլի, արդեն մայթերով են քայլելու։ Այս բնակելի թաղամաս։ Հա, հիվանդանոցի փողոց։ Պարոն վարչապետ, պահանջատուն նորից մտնել, որտեղ չի աշխատում ձեր հեռախոսի հետ։ չի լսվում էլի։